Թանգարանային նմուշ եւ իսկական ժամանակի կապսուլա են բերել վաճառքի։ Երևանի ավտոսրահից գնված եւ ընդամենը 27,000 կիլոմետր ռեալ վազքով, ամենավերջին արտադրած ճիշտ կուզովով յաշիկը Mercedes-Benz G-Class գործարանային AMG Line 2017 թվականի արտադրության, մաքուր ռեսթայլինգ, քիչ հանդիպող առանց ռամկայի մոնիտորով, շարժիչը 4 լիտր 422 ձիաուժ, նոր սերնդի շարժիչներն են, մեքենան գտնվում է իդեալական ու անթերի վիճակում, անվեծր R19 են AMG գործարանային անվադողերով, մեքենան գնվել է Երևանի սրահից, ընդհանրապես վթարված չի եղել, ոչ մի փչված դետալ վրան չկա, ամբողջությամբ 3 շերտ կերամիկապատված է, սպասարկվել է միայն Երևանի սրահում, հագեցված տարբերակն է, ունի Harman Kardon աուդիո համակարգ, նստատեղերը տաքացվող եւ սառեցվող են, նաեւ CarPlay համակարգ, սա իր ընդհանուր տեսքն է, հիմա արդեն կանցնենք սալոն։ Սալոնը նույնպես գտնվում է իդեալական ու շատ թարմ վիճակում, լրիվ նոր մեքենան, նստատեղերը դեսիգնոյին գեղեցիկ կաշվով, էլեկտրակառավարվող հիշողության ռեժիմներով, հայերեն ապակիները նույնպես, աուդիո համակարգը գործարանային Harman Kardon է, ունի նաև շատ գեղեցիկ մուլտիղեկ, լիպիստոկների սկորստները փոխելու համար, էլեկտրոնային պրիբոր, վազքը ընդամենը 27,000 կիլոմետր է, նաև ունի մեծ մոնիտոր, արդեն ռեսթայլինգի, առանց ռամկաների, ետևի տեսադաշտ տեսախցիկ, Distronic համակարգ, դիմաց մեքենան արգելակելու դեպքում ինքնուրույն արգելակելու հնարավորություն, Apple CarPlay, Android Auto համակարգեր, մեքենայի նստատեղերը և տաքացվող են և սառեցվող, ավտոհոլդ, դիմացի ետևի Parktronic համակարգ, կլիմատ կոնտրոլ, ժոստիկով գեղեցիկ փոխանցմատուփ, սպորտային և կոմֆորտ ամարզատերներ, որոնք շատ քիչ է հանդիպում, օֆրոդի բազում ռեժիմներ, ունի նաև լուկ, վերխ ալկանտարա է, սա սալոնի ընդհանուր տեսքը։ Եթե ցանկանում եք ձեռք բերել տվյալ մեքենան, բոլոր հարցերի համար կարող եք զանգահարել ներքևում նշված համարով կամ գրել իմ Instagram-յան էջին։